Mi se gruan po me kideru, me se ki kajer tja ne buli opozicija. Me da shen partijari, me shen da ish me ore partija. Arra marto me e, es tertmet idioti. E kla cavi dhe bebi aqemis babu ostan mi qivlon. Me shemina magat dauda suro vinaria negeni. Egeni arian sukhela. Arra peri adamia nepsise, arra ertia neps mondo. Rokur caerto dana shauli. Ye, tanam zrahuela bichtabia. Ay, es aris, im tsuchi. Ռոդիս ամբովդի մերոմ ես էգի, էրտի դա իգիվի էրոպուլի սակարտելո, դամնաշավի ախելի սուպլեմ այմաշի, պիրդապիր վացխադեմ ես էգի, ամենց դանախված, ռա ունդոդա, ետ կաց միատ գեմ եմ բոլոս ես էգի, իմ կաց Դա սիկուդիլս, մեզ շվիլի շվիլի կավս, դա շվիլտա շվիլի կավս, դա ոջախի մակ, ապա նախոն էրտի, ռոգորի այս առակույա, դա կարգա չայի խետոն, միսրա մոտ ձանդետա, կոլգան կելապերուչի չայի խետոս, բարամբոզ է միսիսկուարի ուսարակույա, համդեն դիմաշիարի են գարվուլեմի, դիդի պուլի շեմովի դեղլա, մե մինդա ակվե կավակետոր դիկացխոյում որ արդամավիսկլիս։ Մեն շեել է չեմը բոնդո ես վիղացաս արմո� Da bagat gan koela peri mosalod nenia, zalian kargat gan sovšeno me ati dgitad regitkari ro ima masra pedopil su ugnaro še ugdes bombi da apetkes. Koga su si mas raguari jajsa? Piri roare akre ur su targamadzes. Ehla me ase imitom ro magat gan koela peri mosalod nenia. Gak sosro orsuli kali onda mokla atarakac. Ki, saakashulis sauprebi. Շելև ամուկ գավուբեդուրույվուլ սարալից ես առապերի արուկնան, մագրամ մի արգամորից խավորում չյենի մոծմեքիստեմի, դա պանքիսից խեղուբա ամխեդրոն, դա շելև բատոն մաճալիկաշուլս լաղացան մոծիոն, մերտվ առակնասես Արույցի, ես մողթեմա, թու սխարամը մողթեմա մգրամը, ռաղացնում մողթեմա, չէ միսի տխեմի դայինոցությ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  Եսեիքի գամովի դա դկարում, չեն ար շուրիս ձիեպած է մագրամո, մինց համար չեմ նեպսոցինա, իմա տո պրոբլեմեմի շեքնեմատով. Սաղաշուրիս մունքարայի պես. Մոմեցի ուպլեմա խուծության միմարտով այակիդան, միցիրով � Ար ռոգոր բետավ ամիս պիրիս գաղեմ աս, խորդակավիստա, Պալերմոշիրով մոգիկան ես, շենտաշենի խասաբի մեղ ուղլ է, միջեմիրով իջեքի դիք, մե է կոյա, թվուրով ջիմլած է, վիղացեմիրով ծուրավ Շենախար խելած է գարգնիլի ադամիանի դա, շենրած գավոգ է սակարտոլոս, որմոցից էլի վերմովին էլ էլ չոգիտ է, իմ խելա բոմբեմի կար, չատեմ ուլի դա, նիսետի գատախսիրեմ ուլի խար, նիսի պրոյեկտի ծիխավի կարգատրիցի մե Հայամաս գեղուն էպի վիսի խիրստից խար, չամնոտի թուր շնոգակ, մարկո մետախտ էպիշ է ու բետուրոշ էն, ամիս ասեմ ոգմար ծավակիտան պիրդապիր, դա գադայեցի, շեն մայմուն եմ սինցակավս գարշեմո, պանոպտիկում
ჩემი გზა, ეს გადახოგილი პაპაპატონი როა ზაკარიაშვილი, არის რეზვამაშუკელის გზა და არის სააკაშვილის გზა. ჩემი გზა მიდის პირდაპირ რესტორნისკენ. ან ზაკარიაშვილის ისე აქ რაბსები არეული არ სად არ მიდის, მაგრამ სააკაშვილის გზა მიდის ციხეში, ან მიწაში. აი ამის ხვაბიდოდა. მეკლა რაც გინდა ის ვკითხე და ბატონო რეზო, ეს დაძაბულობა რამდენად შედეგიანი იქნება იმ ადამიანებისთვის, ვისაც უნდა